Այդ փամփուշտները եղել են ոչ մարտական փամփուշտներ, որտեղ ասում էին, որ ելնելով Աննա Հակոբյանի անվտանգության նկատառումներից մարդկանց ձեր ջոկատին բաժանվել է ոչ մարտական փամփուշտներ։ Տես բան դու լսել ես կամ կասկածել ես։ Հա, լսել եմ, կասկածել եմ, բայց մարտական դիրքերում ոչ մի կրակոց չի եղել։ Դու տեսել ես պատրոնները։ Իհարկե տեսել եմ պատրոնները ու մոտավորապես 80-90%-ով կարող եմ ասել, որ դրանք եղել են ոչ մարտական։ Ոչ մարտական։ Բայց հստակ 100% ոչինչ չասեմ։ Չէ, ասեմ, ինչի եմ ես էս ասում, որովհետև մենակ դու չէ, մեզ գրել էին, գրում էին, ու այս ամեն ինչը երբ որ նայում ենք, այդ շոուի էլեմենտը այնքան շատ է Աննա Հակոբյանը, ինքը ամեն ինչ դա տենց անում, որ չէր կարա լիներ մարտական պրոստը։ Եթե ինքը դա թիկնազորով գալիս, այդ ի դեպ ասեմ, որ ասում ես պետական բանման, պետականորեն երկրի ղեկավարի կնոջը, որ առաջի տիկին չի, բայց երկրի ղեկավարի կինն է։ Բայց ինքը կին էլ չի։ Դե լավ։ Դե կինը չի, ախպեր։ Լավ, քաղաքացիական։ Հա, քաղաքացիական կնոջը թեկուզ։ Չի կարելի պատերազմի ժամանակ որևէ պարագայում ուղարկել այդտեղ։